Վանաձորում համայնքային խնդիրները շատ են։ Ես առանձնացրել եմ մեր բակին վերաբերող խնդիրները։ Առաջինը աղբահանությունն է։ Բակում աղբահանություն չի կատարվում։ Եթե կատարվում էլ է, ամիսը 1-2 անգամ շաբաթօրյակների միջոցով, սակայն արդյունք չի տալիս։ Վանաձորի մյուս խնդիրը փողոցների ասֆալտապատումն է։ Բոլորը հուսադրում են, թե այսօր կամ վաղը գալու են ասֆալտապատեն, սակայն այդպես էլ չի ասֆալտապատվում։ Դե խոսք չկա ձնհալից գոյացած լճակների, ջրափոսերի մասին, որը մեր բակի անբաժանելի մասն է կազմում։ Ցանկանայի առանձնացնել եւս մեկ շատ կարեւոր խնդիր, այն է երեխաների զվարճանքի միջոցներ ստեղծելը։ Բակում չկան անհրաժեշտ միջոցներ երեխաների մանկությունն ապահովելու համար։ Ինչպես եք վերաբերվում այն փաստին, որ բակում չկան զվարճանքի միջոցներ։ Դե խղալու բաներ չկան, կուզենք, որ գան ասֆալտապատեն, կարուսելներ դնեն, դրա պատճառով չեն կարող դուրս իջնեն կարքին խաղանք, ինչ ասենք, գոնե գան սարքին։ Շնորհակալություն։ Ինչը կփոխեիր ձեր բակում, եթե ունենայիր միջոցներ։ Ընդհանուր առմամբ շատ կուզենայի, որ մեր բակը ասֆալտապատած լիներ, ծաղիկներ լիներ, ծառեր, շատ կուզենայի այդ լիներ։